Παρέδωσε Ζόρτζαν του και του με κάνει χάρη περραφιάλικου. Ουρέμεν Ζόρ, μην σε βίντεο είναι άνσνελε. Κάχαν τρέι μπαζόν ορτά γερβέκ Βέριξ Γκέιμς Αλικίν. Ου πόρτσενκ ες βίντεο ή τσέτο, μιατ άραγ ήταν μτσνենκ ενέρσα και μασում γόνε τάς μπαζόν ορτ, ով καρά Ζόρ Τόμτνի պատպիսկալն ήταν. Ու նաև շուտով սպասեք երկուսով վիդեոներ կնկարենք, բայց առանց, եթե չբաժանորդագրվեք, տենց բան չի լինի, նենց ոչ, հասնում ենք 10 բաժանորդ ու ես նկարում եմ իր այդ թազա վիդեո, անցանք վիդեոին. Ժող, ուրեմն այսօր խաղանք մենք ագարիո. Ժող, ուրեմն այսօր կարողա սթրիմ լինի, ու սթրիմի ժամանակ նույնպես էլի խաղանք այս խաղը, ու այս խաղի լավ է այնա, որ օնլայն է, ու կարանք միատ սիրուն ռում սարքենք, ու բոլորով մրցենք իրար դեմ, նենց որ չեք մորանում բաժանորդագրվեք իմ ալիքին, ու նաև անպայման բաժանորդագրվեք Verix Games ալիքին, որ շուտով վիդեոները բաշ թողեք. Մենք է անցանք խաղին, ուրեմն սպասում ենք բացի ու միանգամից ծնվանք ու գնաց, ստեմիք ուժեղացնող բաներ են մեզ տալիս ու մենք միանգամից դառնում ենք եկա էշ, դրա համար կարանք մենք միատ էթանք ստից մեկին ուտենք, ուժող ով խաղում է այս խաղը անպայման թո միատ ինձ իմ հետ կապնվի, ոխ կերը, ա չի կերը իմ հետ կապնվի, որ օրինակ կարող է իր հետ էլ խաղան, նենց որ ժող, զանգակն է անպայման սխմեք, որ բաշ թողեք հետագա վիդյոները. Ողոսի ողովուր շատ եմ ասել, որոր տեղն եմ վապշը, ութերոր տեղը. Հլար ստեպ, պոխկին հլը. Շող մենակ ես մեծ լնելու վատ է նա, որ ահավոր դանդաղ ենք, դրա համար կկիսվեմ ու կետեմ նորմալ առագ մի քիչ գոն, որը չէ, ընսյո, հլը սրանից պախանք, ժող եկեք ես վիդյոյի տակ հավակենք 10 լայք, որ դուրս գա մյուս, արը ստարեք հա գրած վրեն, որոշ կանք իսավ, որ բող, հա կերան, ապսս որ կերան, բայց հեսը սրա հարցրը մենք կլուծենք, ուրեմ են, չեն, որը վաղց է ժող, next quest, դավայ, get new quest, ուրեմ են ժող, միատ կպորձենք, ուրա ուրեմն, որ ես եմ սկին սարքում, գրոյի թեսը, եմ իշկան ասեիվը, ա, ինսունը է, հետի լավ չեղավ, բայց հենց ունեցեմ է տույն բանում, դա սարքելու, ամ, սխալբան ուսխում, լիվ ու անցանք, խաղալուն մի հատ եվս, ստե ինչ-որ հայտաքրքիր բանը չկա, կարանք ստյատըքի իմ սկինը պոխենք, դրանց ավել բան պետ չի երևի, ես վայպ հեից ես, եսի ունեմ, այդ չունեմ արիս, գիրեմ ունեմ, հալով, վետերան ես դե եսի հեջ, սի անհնարը համարյա, տենց ու ես ունեմ, ուրեմն կարանք եսի դնենք, որը, շող ախարը մի անգամից, հաղաց սեկան լավ, կարանք բաղկվենք սրա մեջ, բաղ պախըքը, ուզմ էի լրվե են բանի մեջ է, փորձենք հասնենք 100 ու հետանք են կարմիրների հետևից, կարանանք բոմբ կլնի, ուղ կարայի ուտ է եվ, որ գնայի վրեն, հանուրը կանցնեի, աստ է, արի ոխրը, ոս պախար, չպախնես արիստ է,
Ja, ratten liggen ook te zagen op die kut. Dat is een genoeg wat in de. Is kaller in zoete zons hoor. Zo, op zo'n kar een keer hangt ook of ze er een beetje van slink. Dus ik kies weer, ik was sick. Met Helm kan hier, ik was sick koning, love. Helm Chiani, maar zie hoe ze van. Love Kalinelli. Are so far as each other in the car? Sagan Sunday. Bach says he could kiss me. Had you left your nest cut? That's the order of shaking Sam or Yan. How love, love, and you cheese the teacher. Teacher, how to go taller? Yes, you mean challenge. Je gang. Hop. Zeg, met nu mijn karten er kwaar zo. Als ik je niet heus, dan is ik 1000, je moet zich heel erg kwaar in. Zo, je te doen het galisa. Je zou bij mijn like is gehaald gaan. Krijg commentaar om iets gehaald, hoe ze gaan. Hola, che. Wacht. Hallo, ik ga even iets met banen, zo maar nee. Jo, ik kan gewoon een beetje kwijt naar die dansen. Nika, sorry. Sinds de nul. Ja, de. Sinds de. Hoe gaat dat eruit, hè? Haaien. Ga weer bij. Nu, Tomon alaf. Dat is Mia gine. Als ik jou niet had gedreven, ik had van het zee. Baran! Nu had ik een eerspiedel. Ik survive. Mid op heb ik in taal, hè? Abraham, als ik een chimer neem, bij het snijf chimer. Dat is een blur van ceramic. Lurry. Zo doe ik aan bij man, maar ik ben zo'n tegen weg voor Riks Alikien. Hoe moet je als het zien, kiep op zijn channel in Karma? Ik ben in Karma PUBG en de Fall Guys. Ja, ik heb fake, best nu. Hou maar dan nu in, na. Zo, ik ga zo dan in. Ik kan een keer tanks uit, kijk. Port 5 met normaal banen. Schmee. Zo, zo. Leuk. Komt, rap. Er is de night voor mijn schat, dat schat laf ik niet. Ja, bij zo'n hele stoppen. Oh man, is zien ze, mijn leg, is zien ze, mijn kastje en karren, ze zijn zo'n stof heel lang. Namak nee, zien ze, oh man. Is zien ze, dat petje, is zien ze, zien ze, juicy, iedere kick ze zien ze. One hole. Love sucker joking, so. Tribe XP. Sure. Show guppers. Hello, boy. Porting me kitchat. Zibilnel tower kill.
հասնում ենք 100 ու էթում ենք այս սրա հետևից։ Էն անցածի էսի չէին ձիկերը լուլուշ։ Լավ, չենք շեղում։ Արստի, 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 հոպ, վախ, վախ, հարամի ծնունդ։ Չէ, սարա ի լող, դու լոյ չես, դու լող ես, լող։ Ara Miyagi. Ara my next is a reklame is kebech. Bets yapes tenaym enk inch user ID es im inch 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 total games audio ring total mass 8. Ha yes amena shata haselam hatrov. Es inch es trophies. Լավ, դա մնի է ոչ մի բան, ուրեմ են, մետնը, յուրյոդ, մինի կլիպ, մանլատես գնացինք, դու, վախ, իստոտ ինձ էլ կտեղ բողկը, շորհավոր ամանոր և աննասուն ռեկլամներ, Ուսքի յութուբը բլոգ անում ես վիդյոն կանվոր մեջ հեկլամ կալավ։ Հետաքրքիր եմ վարնեց չեն ծախում։ Վրի։ Գրածը 70,000 պլյուս 80%։ Հա, ջո կալավ։ Popular, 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 popular. Best deal. Հավոր մի հարիվը պիտի դնիս տե դոնատանի լուրս բանում ասում։ Ստեղից ինչ-որ օրանջ դրագնա տալի ու թոր մտնելուց։ Սպոցին պախ։ Լավ ես մեկը կարանք էսի բանանես, վախ ձենը ռատ։ Ես շանսինը բոցա։ Աստը ջոգի ինչա։ Այսի հետաքրքիր։ Սուպերիոր պատյուն։ Պեյշն չոր։ Միվիկը պեյշն։ Մեծ առոջ ընթացում։ Լավ, մատ հարմարվում ենք, ժող դե համա արդեն գիտեք, որ է ժոսիկ եմ արը, ով չգիտի, կարամ մտնի անցած վիդյոս նաև կհասկանու ինչի մասին է խոսքը, ուր սպասեք շատ-շատ է դրանով վիդյոների, ապես ինչ պիտի անենք ստե, մոր պույս, Որստեղ պեսան փողը տալի հելքել եք խանք։ Լիլի տարձյում ազատ վարձան արսեն արող։ Ռազմիկ դավիտ Մոսկև զավ։ Հանդեց արմեն Հայկով խաչիկ Հակոբ Հայաթի։ Արա ես եսին որով տեղնեմ լովա, խխը էրեմ գոյստ Հայկ Սուսանա, Նարեք Սարգիս, Նարեք Հովում, Էլեն։ Միա պես ենք ոնց ենք խաղում։ Վորոլդում ես 500,000 տեղնեմ։ Մալլատեց։ Մեծ արջ, ես թուրքաստ է։ Լավեսի ոնց ենք խաղում ժող մետով գիտի։ Չէ, միա պես մայլ դիկույ։ 11-որ տեղնեմ կանին, ուզում եմ հասկանում ես ոնց են խաղում, ասենք կարող հիմա ես խաղում եմ,
La kites bana yete canını kahve zamanı kalsını. Hayerin kahve tuzet. Uyt. Espet kelime atınız. Vay. Sağız mı o bizden ne? Çok. Alegut. La. Hor level era la bomja. Arte feka le vapshe, na bokki. Va. Sho. Tarsta se mob. Arte che che che. Ach, lava. Sunt zei tam meki beni meci. Ara, ai ogar? Tu ogar ce, tu vogar es, vogar. Ara esi în bană, ce? Esi în miagi, ce? Snică pohăla? Tăne la zilu și bană. Dar ste? Ste? Pește? Pește? Pah! Ara ce-i mă tață urcă fără vreți? En nu în bană, e regulă. Lasă spaneți. Ce cahvă mi le pe șopă. Stai și bani și ca opșe. Ce ca pastură. Aha, la, înțeleg. A, ce tare a fost. Oră. Շող մի բան ալնում անթատու չեմ ասկանում, մի քանի որ առջ ես 308 բաժնորդ եմ, հիմա իջել եմ 305, բայց եվ որ ես կհիշեք եմ, որ միատ 100 բաժնորդ եմ որ միատ վիդյո կցեցի կարջ, որդ է ես մրցում բան է անում իմ 100 բաժնորդը, ու խոսքի դուք միատ հիշեք, ես 200 բաժնորդից, ինչ ձև եմ, հել է 300 բաժանորդ, մի շապատ չի տեղ ժող, բայց էլի հենց էտ նույն ձև ես իշնում է էլի մի քանի հատով իչա բաժանորդ ու մի անգամից ռեսկի սենց թրաոտ, իր արդիմ չէ նորա, ռեսկին, այստի, ալավս է մոտ չեմ ուզում ետեմ, Հապշն ժող հենց ատենց էղավ ու հետո մի անգամից մի քանի օրում ես 100 բաժանորդով ավելացա ու ես հիմա այդ դրան եմ սպասում ու ասենք ես ես ամեն ինչը ունեցել եմ մի ամսում ու արդեն 100 բաժանորդ արդեն ստրի ոնց որ էլի արա այ օգար այ ոչխար արիստե արաչե կուտի լավ մեծա այ որ քեզ ուտենք այ վասպուր Vaspan, Vospet. Hasarek Vospeli. Martishkan Vospitili, wo angetani Vosp. Tz. It's inch? Kret is it's yes, I mean tibil. Vonso ira baran anna. La. Kena tink na ten baran inu tenk. Yot hankam inzi keyaf. Ay vordu turkes, voteret Միչ հետո տեղում չի լինի, մերս, աշտ է, ես հայերեն խաղեն եմ, խաղեն, չխաղնեք, արա չեմ կիսվի, չէ չեմ կիսվի, չէ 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 չէ, այյա, հելել, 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 անի, արա սինչ մի, Սող տասի եքերոր տեղն է որ, արա յան տուր էի, արա չել ավ յան տուր, յան տուր, վախ թուրքի վաստակ, արա դե ես ձեր արա, ժող մետան սենց վիդյոների վերումա վապշե մի հավատացեք, արա ես պիտի ուզում եմ ջոգեմ ես ունց են խաղում, արա,
Rolf, geht die Dänse voran? Bitte stopp. Schön, Schöcher. Bitte, aber es ist ein Schöcher. Ich stehe auf, ich kann. Am Janker, wo unser Charat zu lehnen. Bitte, das ist doch. Stink, mein Stink. Juk, pas ik achter. Stay inside the safe area. Bitte stay short, bahwenk. Als ik het met je meer niks zoet. En survive as long as you can. Ha, soma, je hebt iets kan karas. Shot, vocht me nas. Dat is wel mijn lervangste damage. Zo'n jogje met si in chap op zo'n. Bij op helikani tegen het aan het karton. Sarok, Sarok, is Sarok. Chara Sav, ha, chara Savok. Nou, doe Savok nes. Zo, sa Savin aan hem kan ik. Ura me, doe mij agin chas doe. Ara, is hier een aansas toch en na. En paat in loos wat. En mij agin. Mijn kiaar te zetten ik ook, Artsuk. Arra mi bort hi ag bwch. Sa siar gyd gahan i arra. Stwch nad has gan am ys ffwns has gsom eli. Players, whitey go players. Dwi'n mara dyd y sy'n sio. Na fel cilig nid sy'n ffrang dast o dan ag eisiau'r dal yn ag banca. Sa'n gilig o'r sio. Ja, beste kouwen zo ready bij dit al. Hem. Ah, Arten Hink ook hier plus ready. Het is toch. Sensele Frank, Martin Storing. Ja, bij Norris Chorso Kitchamas kan nu eens voor. Ze kan Martin Patrasten. Gaat zo naar de Patrasten Chors. Ich glaube, das macht so ein Tappens. Oh, guck, ein Gabat nicht auf Banner. Lauf gar nicht. Haben wir wohl Karte gehabt, ja, schaut, lauf. Jetzt gehen wir hier weg, ah, Brieg. Jetzt. Aber ich brauche was mehr zu anwenden. Genre, tu quittes mes cellules. Genre, l'option stop en tali. Mia, ça, chau, ma guide. Genre, l'option, tu quittes mes cellules. Ou t'as vu, mais qui t'y est, car j'ai un accueil. Et si Martha? Qui est là? Qui t'y est, car j'ai un accueil. C'est pas ça, si. T'as un cellulaire, tu որ անի մաստեր իստումա, առա չէ տավիմ ես, անայք, չէ կեր, կան ատ կարում կրակիմ, էրկու ատ, իսկն էրկու ատ, առա չեմ կարա ուտեմ, իմ արև, շո կերա, չի գեմ 64-ի վրա լրվելա, Co ten? Babše. Tubdar. Čo je hlav? Ale by ale ste je to slav taká. Se ale. Ani, ani. A trar. Čo ako obšom uzat si mať mŕtnem chám, a to nore s mŕtnem, ten nám išho mi bom pochvala. Mňa to ale skýr. A čo skal? Ali. Aha, ale. Ali. Ali. Noob. Oké, dank. Zie maar een hele dag zitten. Oh, dat is een chillen ding. Wat is dit? Wat een pacherteam. En hier maar nog eens een keer met hem aan. En wacht maar, man. Is nu een tegen de lerbatting.
Չէ, բաբշե 4 հոգի դարավ ուժը։ Ունենք 4 սա կհելի 5 6, հետո նորից մինչև 2 կիշնի։ Եպես թե որ գնացի շկնի։ Չջոգած կարող են ինչեր։ Չոր չէ, բաբշե, ուստի էսի մեր տեղը չի։ Ես պիտի երևի ժամերով սպասես, որ մտնեն։ Ես մի բան կուզեմ այս ռաշը փորձել։ Այս մի փոխտանք։ Օրիջ դեները։ Այ հիմա ինչ պիտի անեմ։ Ռաշ մոտ։ Չէ ռաշ։ Պիտի անգիզնեի է, որ դասանա։ Բե տաս պլեյր ռետի զրո։ Եկս ինչ էստիմեիցդ թայմ գիծ-գիծ, բապշե վերջակետ գիծ-գիծ։ Անդը զրո հոգյա պատրաստարը, դե ով կարայիմ դեմ բապշե կարվի հնարա։ Եվ արա կարող չես էլ իմը չի։ Անկա փողերս, հաչալով չէ գնացել, թե տեկա։ Հլա մի ռոպե, ուրեմն նայք, եսի նկարում ենք, սենց ենք անում։ Աչը չի լնում։ Բայց չելեք միած չի, պրոստը կայսի համար մի բան նկարենք, հոսքի կարենք ստեի կապույտը, կազարագույնը, ոսքի այս ես դրոշով եթան կաղ ինչ կայվ կլնի։ Այս ենց ուշ կայվո, սաղկը զարմանան վրետ դրոշը։ Ինչինը, խոսկիստ է միատ պիկարինք, այս ջոգ ինչկա լիլան լոցը կլիպ, կլիպես, այս կարանք ստեկել են խոսկի, յութուպ, հաճը խոսկի ով ահայեն ենք արդանք, լավ իշ որա սեյվ ենք անում, ու դիս սեյվ չենք անում, միրապ է մայս, հրժող միրապ է, հենի միատը թարստեն դրոշուն որից ենք նկաղում, ձեզ, շունջան, հրող ապշամ ուշատություն մի դարձիք, աննասունի մեկնեք, ուրեմն, չով նա եկսարկեցի, բայց մեկա, ասենք ինքը ուզումա, որ ինչ-որ բանն է, բետ զիվիլ ոպսան, կաղջի չենք կարահել, որ սարկենք միջև 90 հատ բան չունենանք, մայք ես ուզում, հել մի ոպը լավնակ գնացինք խավ, կամ ժող ասոր երևի ես կանամ, մետ ռաշով խանք փորդում։ Վայ, հա, հիանդ ու հում։ Լավ ժող ասոր այս կանը, սպանեցին տականքները, լավ ժող ասոր այս կանը կհանդիպենք մյոս վիտյոններում, եէ։